Բարևոլոյի մի կանա ձեր հետ։ Չէի սպասում, որ այսպես շուտ նոյս կհանդիպենք։ Կարծես թե ընդամենը 3-4 օր է անցել, բայց արի ուտես ինչքան շատ մարդիկ նայեցին իմ անցած հաղորդումը եւ իրենց ցանկությունը հայտնեցին մասնակցել մեր ակցիային, որը մի քանի ամիս առաջ առաջարկել էր սկսել Սայաթը Ծո բլոգ ալիքից։ Շատ ուրախ եմ, որ բավականին մեծ քանակությամբ յութուբերներ կապնվեցին հետս, սկսվեցին իմ վիդեոյով, ինչպես նաեւ ստեղծեցին իրենց հաղորդումները։ Իսկ Ֆեկա ալիքի հետ միասին որոշեցինք ստեղծել պետիցիա change.org կայքում։ Տեքստը հավաքել եմ ես, եւ կոնկրետ հիմա այն անգլերեն լեզվով է, քանի որ մեզ պետք է, որ YouTube-ը կամ Google-ը կարդա եւ հասկանա, թե ինչն է մեր ուզածը։ Իսկ հիմա ամենակարևորը, ինչ կարող ենք մենք անել։ Առաջինը, անպայման ստորագրեք պետիցիան։ Կայքը կլինի այս վիդեոյի տակը։ Պարզապես սեղմեք եւ միանգամից կհայտնվեք Edge-ում։ Այստեղ կարող եք Facebook-ի օգնությամբ միանգամից գրանցվել եւ ստորագրել, կամ պարզապես էլեկտրոնային post եւ անուն ազգանուն գրել, եթե օրինակ չեք օգտագործում Facebook-ից։ Բացի սրանից կարող եք ուղարկել նամակ YouTube-ին, պարզապես սեղմելով ձեր նկարի վրա վերևից եւ ընտրելով ներքևից feedback կամ ռուսերեն отправить отзыв։ Որից հետո այստեղ տեղադրեք հենց պետիցիայի մեջի տեքստը Երում կարող եք անել հետևյալը։ Եթե ունեք Twitter, ապա ուղարկեք այս տեքստը։ Ես այն եւս կթողեմ վիդեոյի տակը։ Բացի Twitter-ից, Facebook-ում եւ Instagram-ում կարող ենք հղումներ գրել եւ ավելացնել YouTube AM hashtag-ը։ Ինչպես նաեւ հենց YouTube-ի ֆորումներում կարող եք բացել հայտ եւ 1-2 նախադասությամբ խնդրել YouTube-ից, որպեսզի Հայաստանը ավելացնեն իրենց գործընկերային ծրագրին։ Ժողովուրդ ջան, այսքանը անեք, միանշանակ կօգնեք մեր հայկական YouTube-ը ստեղծելու համար։ Ես համոզված եմ, որ բավականին մեծ քանակությամբ նամակ, Twitter, Facebook-ի հղումներ, Instagram-ի post-եր ստանալուց հետո, ինչպես նաև տեսնելով մեր պետիցիայի ստորագրությունների քանակը, YouTube-ը պետք է ինչ-որ մի քայլ անի, որպեսզի այս խնդիրը լուծի։ Իսկ ոչ այդ, կխնդրեմ, որ բոլորդ կիսվեք այս վիդեոյով ձեր ընկերների, ինչպես նաև այլ YouTuber-ների հետ, ում դուք դիտում եք։ Ովքեր որ չեն տեսել նախորդ հաղորդումս, նայեք, որպեսզի հասկանաք, ինչի մասին է խոսքը գնում։ Եվ վերջում, ինքներդ նկարեք հաղորդումներ հորդորելով ձեր հետևողներին ստորագրել պետիցիան։ Ցույց տվեք իրենց ինչպես ստորագրել՝ նամակ ուղարկել YouTube-ին իմ ասած ձևերով։ Իսկ ձեր նկարած վիդեոյի համար օգտագործեք #YouTubeAM անունի մեջ, որպեսզի կարողանանք իրար վիդեոները գտնել։ Այսքանը ժողովուրդ ջան, ես վստահ եմ, որ մեզ համար անհնար բան չկա։ Ինչքան էլ մենք քիչ լինենք, մենք արժանի ենք ունենալ մեր սեփական YouTube-ը։ Եկեք ցույց տանք YouTube-ին, որ մենք կանք եւ չենք դադարի, միչեվ մեր նպատակին հասնենք։ Կհանդիպենք մոտ ապագայում։